Հայ անգրագետ, էս էլի գիրք ես կարդում։ Հա։ Ախպերդ գիտես ինչ ա ուզում դառնա։ Մարդ։ Լավն էր, ձյաձ, սրամիտ էր։ Ախպերդ ուզում ա հումորիստ դառնա։ Հումորիստ։ Հա, գիտես ինչ թվեր են աշխատում դրանք։ Դե ծիծաղացույց։ Ծիծաղալու է։ Չէ։ Իսկ սենց։ Է, դու հումորի զգացում չունես։ Իսկ կարող ա հումորի զգացում ունեմ, դրա համար չեմ ծիծաղում։ Արի դու ինձ ինչ-որ բան ասա, ես իմպրովիզացիայով ծիծաղացնեմ։ Լավ, ասեմ։ Գրիչ։ Գրիչ, մրիչ, գիտելիքի ցրիչ։ Հետո։ Էսքանը։ Դե ծիծաղից մեռի, փորիդ բռնի, ընկի գետնին։ Ծիծաղալու չի, ազատ։ Էսի նոր հումորի ոճ ա։ Դու էլ էդ տակից չես հասկանում։ Ազատ, խնդրում եմ, էլի, գնա իմ կյանքից։ Մի հատ էլ հարց տուր, իմպրովիզ պատասխանեմ։ Լավ։ Ինչու են կանայք բարձրագրուն կոշիկ հագնում։ Ինչու, պինչու, սիրուն գնչու։ Ազատ, հաջող։ Հաջող, մաջող, անհաջող։ Աղաչում եմ, թող գիրք կարդամ, իմ եղբայր սիրասուն։ Սիրասուն, անասուն։ Ազատ, գնա։ Լավ, լավ, գնում եմ, մի ջղայնացի։ Լևոնչիկ, անհումոր պոնչիկ։